մեր ժապակման պատճառով երբ որ հնարավորություն չկար մարդկանց ջերուցում տալ, էներգիա մատակարարել, մարդիկ ծառայհատելու միջոցով միայն կարողանային մի դես կարողան գույությունը պահել։ Ես իշխում եմ նաև այդ տարիներին եւ մենք քննարկում ենք լավ ինչպես դեմ առնենք։ Պոստիկանական միջոցներով թե թողնենք այդպես, սկսենք մարդկանց պատժել, բռնել եւ այլ եւ այլն, դա ինքը իրը ոնց որ խնդրի տակ է եկա, որտեւ հասկացան, որ մարտիկ ոչ թե իրենց հաճուկների համար են անում, այսպես ասեմ, որք չի տավդի գծված բարերով ներկայացնում, այլ ստիպած են։ Ամեն մեկին հաճելի չէր որ առողջան վեկենա կամ դիշերի վեկենա կամ թերապես մտնել Երևանի, երևանի քաղաքի բուրակներ, այգիներ եւ այնտեղ ծառեր ճուղեր կտրի, որպեսի տանի տուն տան։ Արտարուծ միջադեպերն էին եղել, երբ որ պետական պաշտոնյաներ, քաղաքապետարանի աշխատողներ մարտկանցեր կբռնել են կացին, ու վեճ էր եղել, բայց հետագայում իրար հասկացան են մեկը ներերգություններ խնդրել որ ինքը այդ առաջն է ծույլ տարից մեկը միսկոմիս ներերգություններ խնդրել որ հասկանում են այլ հնարավորություն չունենք սակայն ես եթե պես ասեմ է մենք միշտ ասում են որ այդ տարիններին ծառերը փրկեցին Երևանը այդ ու նև միգուցե հայաստանը այլ ձև չկար ժամանակակից քաղաքում եսի նկատում եմ կառուցապատման կառուցապատված քաղաքում որտեղ պետք է ներկենտրոնացված ջերծում որտեղ պետքեր ներկենտրոնացված էներգոմատակարարում դրա բացակայության պայմաններում արդիք չգիտես ինչի այդ տարիների նայ բավականի խիզ ձմերներ են պետք է գոյատևեին այجامանակմանից այդ, այդ խնդիրը կար արդեն նույն դիզերնակաբերտի վիճակը նույն նորքի այգիների վիճակը եթե հիշում եք ցանկացած տեղ որտեղ որ կար իսկապես այգի որտեղ կար ծառ դրանք կտրվել էին նորքը բացի զուտ անտառներից նան այլ նպատակներ էր հետապնդում դա պաշտպանիչ շերտ էր հյուսիսից եկող քամիների փոշի եւ պատահական չէ որ նույն մանումենտի կառուցապատումը երբոր իրականացած 2-րդ ժամաշրջան պատերազմից հետո 45-ից հետո նույնից այդ նպատակներ հետապննում հիմա նույնիսկ այն փողտան բոլոր այդ կամու ոչ գնությունը զգում են ժամանակին դամանումենտ է այս ամբողջ այգիները եւ մանումենտը եւ ներքևը կասկադի այդ անտառաշերտը պաշտպանում է Երևանին այդ քամիներից եւ փոշուց։ Հիմա չկա դրաբացական էֆեկտը բոլորը զգում են։ Այսինքն Երևանի կանաչտարածքները միայն որպես կանաչտարածքներ չեն, նրանք ալ ֆունկցիաներն են իրականացնում։ Այսօր Երևանը զերծված է այս կարևորագույն խնդիրը լուծելու հնարավորութունից։ Երկու տեղում էլ կառուցապատումը իրականացում եւ ես ասեմ, ինչքան շուտ կոն այս խնդիրը մասամբ գլուծվի։ Բայց երկրորդ խնդիրը, որ պես կանաչ տարածները, դա մնում է շատ արդիական եւ մեկ օր առաջ այդ հարցը պետք է լուծվի, նույն դիտերնակաբերթի դի ամբողջ այդ լանդի վերականգնումը, չի արված, դա պետք է վերականգնվի։ Այսօր շատ կարեւոր խնդիր է դարձել Դալմայայի այգին, որ վերանում է։ Դալմայայի ագի մեկ ուրիշ պատմություն ու ունի։ 90-ականներին, երբ որ տեղերում ներում հայուսե փականաշնորում, այն ժամանակվա Քաղաքային իշխանության հանդիպն էր Երևանի քաղաքային խորհրդի եւ գործադիր կոմիտեի նախագահ Համբարձում գալստյանի հասած նրան, որ ցեփականաշրջանման ցուցակից ամբողջ այդ Դալմայայիգին դուրս եկավ։ Եվ պայմանավորվածություն այսպեսին էր, որ Դալմայայիգին կտրվի վարչակարության այդ Շահումյանի կոտենտացիան անդամներին, հարաբերպես վարչակարության նպատակներին օգտագործելու համար։ Այնինչ որ մենք ականատես ենք միջև 2000-2022 թվականը։ Եվ այդ մարդկանց այդ կնկվեց սկզբիցինք հետո 10 տարվա պայմանագիր այդ աշխատանքներում շատ մեծ ցորցարեց վահանզատեյանը որոշ համայնի գործադիր կոմիտեի նախագաներ եւ մենք էինք բավարարված եւ կոնկրետ դեպքում նաեւ կոդտենտեսականները նախքին բավարարված էին որ մենք իրենց չզերկեցինք եւ իրենց հողստանալու իրավունքից թեկուս սեփականության իրավունքով չտվել էինք մենք էր բավարարված էինք նրանով որ ապարտապես այդտեղ որպես կանաչ տարած որպես դալմայի այգի Աստեղ Դալմայագի ունի ուրիշ նշանակությունն է, որի մասին չեն խոսում։ Նաև պատմական մշակութային այնտեղ կա մինչև հիմա գործող դերևս 6000 տարի առաջվա կառուցված վորոկման համակարգչերի, մինչև հիմա օգտագործում է։ Ուրարտական ժամանակաշրջանից եկած այնտեղ պատմական հուշարձաններ կան։ Հիմա էլ այս չգիտեմ, այսօրվա այդ ճանապարհը կառուցելուց այդ պատմական հուշարձանները մնում են, չի մնում։ Մի ծրագիրեր կա Դալմայագին դարձնել այսպես հանրային, քաղաքային այգի։ Բարբոնեդով ինչ որ հնարավոր է այդ տեղի ծառերը, թփերը կանաչտարածները ավելացնել նաև սուտ քաղաքային այգում բնորոշ ինֆրաստրուկտուրա, որի մուտքերը կունենին մեկը Իսակովի փողոցից, մեկը կունենա Լենինգրադյանից, չորս մուտք պետք է ունենա, մեկը կունենալ Մալայցիայի, այսինքն մեն Մալայցիա, որ ասում ենք այդ մասից, Արարատյան մասի Մալայցիա, չորրորդն է կներ Հարազդան ստադիոնի կողմից։ Այսինքն է դեռ մենք պատկերացնում ենք մի մեծ այգի, որ կարող է դասել հայտպարկից ավելի մեծ եւ այդ այդ տիպի որտեղ մարդի կարծոպես կարող է ընկալ հังգստանալ իրեն ժամանակ անցկացնել եւ մի ուրիշ խնդիրներ նաեւ նույն Դալմայայի ից ես մի քիչ շատ կենտրոնացա որտեղ այս վերջերս դրամասին խոսում եմ ինքը Երևանը քանի որ հատկապես Արարատ դեպ, դե դպիհից Դալմայայի ից երրորդ մաս առաջին մաս գնացող այդ շրջանը գտնվում է փոսի մեջ էկոլոգիական ամբողջ մեծպես ասած կեղտը թափվում է ոնց որ այդտեղ ինքը Դալմայայի ից ֆիլտր էր հանդիսանում օթի մակրության այդ քանակ տարածները դրամային դել օկտագորտ այդ հնարավորություններով փաստորեն մենք զրկվեցինք եթե մի քիչ էլ շարունակուենք այնտեղ դե արտենիսակովի փողոտայի վրա երկայնայիններ դա հիշում եք որտեղ հիմա toyota ավտոսերվիսն է նրա կողքը կային լավ ցիրանի ցիրանեններ եւ նաեւ խաղողի այգիներ նրանք էր վերացան դրա դիմացներ էլի նույն ձեւի կողատնտեսական նշանակության հողեր են եւի կառուցապատման նպատակով վերացան այսինքն իսկապես Երևանում այն հնարավոր տարածները որոնք կարող էին դառնալ Ա, հասարակական վայրեր, նայվ կանաչապատ տարածքներ, այսօր դրանք դարձել են կառուցապատված տարածքներ, որոնք հակառակ էֆեկտ են տալիս։ Ավելի են դժվարացնում օդի մաքրման կամ ընդհանրապես օդի շատ կեղտոտում են։ Ես համոզված եմ, որ ցանկացած իշխանություն, ոչ այս իշխանությունը, որ կա Երևանում, իր արժիվ առաջին քննի դա պետք է դնի։ Եվ համոզված եմ, որ եթե դա դեղինանա նորմալ ընդ ծությունների շնորհիվ ձևավորվի այս իշխանությունը, Երևանի Երևան քաղաքացին ինքը դիպարտամենտ 3 այդ մարդուն որ է կանաչապատման խնդիրը էկոլոգիայի խնդիրը Երևանի դարձնի համար առաջին խնդիրը